Վարչապետ Նիկոլ Փաշինյանը մարտի 8-ի արդիվ ակնածանքի խոսքերը հղել այն կանանց, որոնց հերոս զավակները, ամուսիններն ու եղբայրներն Արցախյան պատերազմում ընկան հերոսաբար։ Կանանց տոնը շնորհավորել են նաև Հայաստանի նախագահը, ամենայն հայոց կաթողիկոսը եւ այլք։ Կանանց միջազգային օրվա մարտի 8-ի արդիվ շնորհավորական ուղերձներ են հղել նաև Շիրակի մարզպետն ու Գյումրու քաղաքապետը, առանձնահատուկ երախտիքի խոսքեր հղելով հերոսացին մայրերին։ Կանայք Հայաստանում ունեն հավասար իրավունքներ, ինչ տղամարդիկ, սակայն առավել նվազ հնարավորություններ։ Երկխոսության մեդիա կենտրոնում այսօր կայացել է քննարկում մարտի 8 տոն թե կանանց իրավունքների պաշտպանության օր թեմայով։ ԱՄՆ-ի ներկայացուցիչների պալատի անդամ կոնգրեսի հայկական հարցերով հանձնախմբի համանախագահ Ֆրանկ Փալոնն անդրադարձել է Ադրբեջանում պահվող հայ գերիների խնդրին, նշելով, որ անձամբ խոսել է ԱՄՆ-ի նախագահի վարչակազմի հետ այդ խնդիրները անհապաղ լուծելու համար։ Արցախի հարավային թևում Ադրբեջանի վերահսկողության տակ անցած շրջաններում այսօր նախատեսված որոնողական աշխատանքները չեղարկվել են մարախուղի և անբավարար տեսանելիության պատճառով։ Պաշտպանության նախարարությունը հերքել է տեղեկությունները, թե Իջևանի և Շամշադինի ճակատային հատվածում թուրք-ադրբեջանական ծանր տեխնիկայի կուտակումներ են, Տավուշի 3-րդ բանակային կորպուսում հայտարարված է տագնապ։ Սյունիքի մարզպետարանից էլ հերքել են նոր Արաչաձորի ջրամբարից դեպի Դավիթ բեկ գյուղ տանող ջրատարի մասին տեղեկատվությունը, թե ադրբեջանցիները քանդում են ջրամբարից դեպի Դավիթ բեկ գյուղ տանող ջրատարը։ Մարտական գործողությունների ավարտից հետո բոլոր բանակցություններում Ադրբեջանը ցանկացել է, որ հայկական կողմը հանձնի կարմիր շուկա բնակավայրը, հայտարարել է Արցախի նախագահը, նշելով, որ շինարարության մեծ ծրագիր են անելու գյուղում։ Վարչապետ Փաշինյանի հրաժարականը պահանջող ընդդիմությունն այսօր հանրահավաք երթ թե կազմակերպել, որը մեկնարկել է Բաղրամյան պողոտայից, այնուհետև շարժվել դեպի Երաբլուր։ Կորոնավիրուսի տարածմամբ պայմանավորված Հայաստանը հայտնվել է վտանգավոր կարմիր գոտում, անցած մեկ օրում հաստատված դեպքերի թիվն աճել է 337-ով, բուժվածներին 170-ով, գրանցվել է մահվան ևս 4 դեպք։